Բարև ձեզ, ձեր հետ է ճապոնացի Թուփակը, նույն ինքը վերածնված Թուփակ Շաքուրը։ Այժմ ես կպատմեմ վերածնված Թուփակի ֆիլմի մասին։ Անցել է 8 ամիս և այս ընթացքում այս վերածնված Թուփակ սերիալի սյուժեն մի քիչ փոփոխական կատարումներ են տեղի ունեցել, այո, որտեւ դուք բոլորդ գիտեիք, որ Թուփակը եկել էր անցյալից, բայց այս անգամ, ոնց ասած, արդեն Թուփակը գալիս է ապագայից ու ինքը չի մոռանում իր անցյալը, որը որ ինքը ապրել է։ Այսինքն, անցնում է 2 տարի և Թուփակը վերջապես 30 տարի հետո գալով և բնակվելով Հայաստանում, նա TikTok-ում դառնում է միանգամից ճանաչված, որից հետո դառնում է միլիոնատեր և թռնում է Ճապոնիա 2 տարով այնտեղ ապրելու համար։ Եվ կարելի է ասել, որ Ճապոնիան, որ Թուփակը արդեն գալիս է ապագայից Ճապոնիայից։ Անցնում է 2 տարի, 2028 թվականին Թուփակը գալիս է Ճապոնիայից Հայաստան և իր զարմանք մեզ Գրիգորը արդեն բավականին առողջացած վիճակում է լինում և ինքը պատմում է, որ այս 2 տարվա ընթացքում Հայաստանում ոչ մի բան չի փոխվել, բայց թե Թուփակը, որը որ եկել էր անցյալից, այսօրվանից, նաև ապագայից, ինքը պատմում էր, որ Ճապոնիան ամենազարգացած պետությունն է, ամենալավ պետությունն է, որ այնտեղ ամեն ինչ կա, ինչ ուզես, այնտեղ կա։ Այսինքն, ինչ եմ ես ձեզ ուզում բացատրել, որ վերածնված Թուփակ Շաքուր հեռուստասերիալը իր մեջ պարունակեց երկու պատմություն։ Առաջինը, թե ոնց մարդ կարող է ժամանակի մեքենայով անցյալից գա ներկա, ու ոնց կարող է ներկայից գնար ապագա և էլի գար ներկա, այսինքն ապագայից գար ներկա։ Այս հեռուստասերիալը դարձավ շատ ֆանտաստիկ, հավաքեց միլիոնավոր դիտումներ և լայքեր, ու դրա համար որոշեցի, որ պիտի այս անգամ Թուփակը գա Ճապոնիայից և պատմի Ճապոնիայի մասին։ Ու ասեմ ձեզ, որ այս անգամվա հեռուստասերիալի մեջ Թուփակը արդեն բոլորից զարգացած է, բոլորից ավելի շատ բան գիտի, իրան էլ պետք չի բացատրել TikTok-ն ինչ ա, էս ինչ ա, էն ինչ ա, արդեն ինքն է սաղին սովորցնում, հա։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, որ այն մարդը, որը որ եկավ անցյալից, այսօր արդեն բոլորից ավելի զարգացած է ու կարելի ասել բոլորից ապագայից էլ եկել է։ Այդքան բան։ Ձեզ սիրելի վերածնված Թուփակ Շաքուր։ Նայեք և տեսեք, այսօր կլինի վերածնված Թուփակ ճապոնացի երկրորդ եթերաշրջանի երկրորդ սերիան, այնպես որ անպայման նայեք, շատ-շատ-շատ հետաքրքիր է։ Ձեր սիրելի ճապոնացի Թուփակ, նույն ինքը վերածնված Թուփակ Շաքուր։ Bye bye։